Ինքը Հայաստանի Կոմիտաս մասնաճյուղը վերաբացվել է նոր վայրում, Կիևյան 2 հասցեում, ավելի ընդարձակ, լուսավոր ու ժամանակակից պայմաններով, նոր ինտերիերով։ Սա ոչ միայն հասցեի փոփոխություն է, այլև հաճախորդակենտրոն սպասարկման նոր ստանդարտ։ Սա վերահաստատում է մեր հանձնառությունը ավելի մոտ լինելու մեր հաճախորդներին, լինել ավելի մրցունակ, ավելի մատչելի եւ արդյունավետ։ Վերջի տարիներին մենք ունեցել ենք հաճախորդների եւ վարկային պորտֆելի էական աճ։ Եւ ես վստահ եմ, որ այս մասնաճյուղը լուսավոր ժամանակակից պայմաններով եւս խթան կհանդիսանա ավելի լավ արդյունքներ գրանցվելու համար։ Եվ ասեմ բարի գալուստ Ֆինկայի նոր մասնաճյուղ։ Մասնաճյուղի վերաբացմանը ներկա էին նաև Վաշինգտոնից ժամանած Finca Impact Finance-ի գլխավոր ֆինանսական տնօրենն ու թիմի անդամներ։ I congratulate you on the opening of the new branch. Ֆինկա Հայաստանն ապահովում է ոչ միայն սպասարկման ժամանակակից պայմաններ հաճախորդների համար, այլև զարգացնում է թվային գործիքները, ֆինանսական ծառայությունները հասանելի դարձնելով նաև առցանց հարթակում։ Անցած տարի մենք մոբայլ հավելվածով ներկայացանք շուկա եւ բավականին մեծ հաջողություններ ունեցանք, եւ դա ոչ միայն թվային ծառայության մատուցում էր, այլ հնարավորություն տվեց մեր հաճախորդներին առանց մասնաճյուղ այցելելու ստանալ նույն հասանելիությունը ֆինանսական ծառայություններին, ինչը դարձնում է ավելի արդյունավետ, ավելի մատչելի եւ նաեւ հարմարավետ։ Վերջին 2 տարում Ֆինկա Հայաստանը արդիականացրել է շուրջ 15 մասնաճյուղ, վերազինել դրանք ու Հայաստանի ամբողջ տարածքում ներդրել սպասարկման նոր չափանիշներ։ Ունենք նոր ձևաչափով մասնաճյուղեր, փոքր մասնաճյուղեր, ոչ հասանելի տարածքներում, սահմանամերձ գոտիներում, մարզերում, որտեղ պրոցեսները ավտոմատացված են եւ 1-2 աշխատակիցները բավարար են, որպեսզի ամբողջ գործընթացը կազմակերպեն եւ ծառայություններ մատուցեն հաճախորդներին։ Այս պահին նաև դիտարկում ենք մի քանի նոր տարածաշրջաններում մասնաճյուղերի բացման հարցը եւ հուսամ այդ լուրով շուտով կուրախացնենք մեր հաճախորդներին։ Մասնաճյուղի տնօրենը շեշտում է, Ֆինկա Հայաստանն առաջարկում է ոչ միայն ֆինանսական ծառայություններ, այլև կայուն արժեքներ ու ճկուն լուծումներ։ Մենք մեր հաճախորդներին առաջարկում ենք տարբեր վարկատեսակներ՝ բիզնես, գյուղատնտեսության զարգացման, անձնական կարիքների, ներդրումների համար, արագ հաստատումներով, պարզեցված պայմաններով եւ ճկուն մոտեցումներով։ Շուկայում առաջիններից ենք, որ հիպոթեկային վարկերի տրամադրման ընթացքում ներառում ենք գյուղատնտեսությունից ստացված եկամուտները, նաև ունենք կին ձեռներեցների համար հատուկ առաջարկներ եւ աջակցության ծրագրեր, ինչպես նաև մենք մեքենաների ապահովագրության վարկեր 0% տոկոսադրույքով։ Ֆինկա Հայաստանում պարբերաբար վերլուծում են հաճախորդների կարիքները, առաջարկելով նաև անհատականացված ֆինանսական պրոդուկտներ։ Ներկայացնում եմ գյուղ ոլորտը եւ նորաձևությունը, ֆեշնը։ Ֆինկայի հետ համագործակցում եմ արդեն մոտ 1 տարի։ Ֆինկայի շնորհիվ էր, որ մեր Plushie Gold-ը ներկայացել էր Սանկտ Պետերբուրգ Սոдружество մոդ նորաձևության ցուցադրությանը։ Բիզնեսս կրթական ոլորտին է վերաբերվում, դիմել եմ Ֆինկային եւ կարիքները հոգացել եմ բիզնեսի։ Մինչ առ այսօր օգտվում եմ, սպասարկում է, շատ դուր եկավ, որովհետեւ շատ արվում էր գրագետ, մատչելի։ Մի քանի անգամ օգտվել եմ Ֆինկայի ծառայություններից, բավականին հաճելի սպասարկում, լավ պայմաններ եւ արդեն նոր մասնաճյուղը, տրամադրող միջավայրը, հուսով եմ, որ համագործակցությունը կշարունակվի։ Ֆինկան միշտ պատրաստ է աջակցել յուրաքանչյուր հետաքրքիր մտքի։ Աշխատակազմի մասին ես կարող եմ շատ երկար խոսել, սակայն ընդամենը մեկ նախադասությամբ՝ շատ ընտանեկան, շատ բարեհամբույր եւ արագ արձագանքող անձնակազմ։ Ֆինանսական ոլորտում զարգացմանը եւ թվային տրանսֆորմացիային զուգահեռ Ֆինկա Հայաստանը ակտիվորեն իրականացնում է նաև սոցիալական ու կրթական ծրագրեր, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով ֆինանսական գրագիտության բարձրացմանը եւ կանանց հզորացմանը։ Այն կանանց, ովքեր հատկապես ապրում են համայնքներում եւ որոշակիորեն կոմունիկացվելու խնդիր ունեն բիզնեսի զարգացման տեսանկյունից, մենք շատ խրախուսում եւ փորձում ենք աջակցել մեր սոցիալական ծրագրերով, որպեսզի նրանք կարողանան սկսել բիզնես, զարգացնել իրենց բիզնեսը, եւ դրա մասին փաստում են մեր կանայք բիզնեսում բազում ծրագրերը, մրցույթները, հետաքրքիր պրոյեկտները, որոնք իրականացնում ենք ոչ միայն մեր հաճախորդների, այլ ամբողջ Հայաստանի կանանց համար։ Եւ այդ առիթով կցանկանայի նաև նշել, որ եւ հորդորել բոլոր կանանց, ովքեր ներգրավված են բիզնեսում, հետևել մեր էջին սոցիալական հարթակներով, քանի որ անդադ նորություններ, անդադ հետաքրքիր պրոյեկտներ ենք ունենալու եւ սիրով հրավիրում ենք մասնակցելու բոլորին։ Ֆինկա Հայաստանի արդիականացված մասնաճյուղի վերաբացումը հստակ ազդակ է շուկային, որ ընկերությունը զարգանում է ժամանակին համընթաց, պահպանելով մարդակենտրոն իր արժեքները։